Շնորհակալ եմ պատվարժան դատարան, հանրային մեղադրողը ներկայացրեց Գևորգ Հարությունյանին և Նարեկ Օհանյանին առաջադրված հանրային քննարկման կապելու հարցերի մասին որոշումները առաջադրված մեղադրանքում Արարքի փաստական կողմը ամբողջական չի ներկայացվել, որի արդյունքավոր արարքին տրվել է սխալ իրավաբանական որակում։ Բարի իրականացնող մարմինը պատվարժան դատարան մեղադրանքի որոշման մեջ նշել է, որ Գևորգ Հարությունյանը մեղադրվում է այն արարքի համար, որ նա Նարեկ Օհանյանի կողմից հանցագործության միջոցները կամ գործիքները, հանցագործության հետքերը, նախապես խոստացված պարտակելու եղանակով օժանդակությամբ, վրեժի շարժավետով, դեռևս չպարզված հանգամանքներում և ժամանակահատվածում ապօրինի կերպով ձեռք է բերել և պահել ԱԿ 74 տեսակի ինքնաձիգ ռազմամթերք հանցածող 5,45 մմ տրամաչափի առնվազն 28 փամփուշտներով, որից Վալոջա Գրիգորյանին, Արծուր Հովհաննիսյանին, Կարեն Աբրամյանին վրեժի շարժավետով կյանքի ձեռքերով սպանելու դիտավորությամբ 2025 թվականի սեպտեմբերի 23-ին կրակոցներ է արձակել վերջինների սուղությամբ, սպանելով Վալոջա Գրիգորյանին, Կարեն Աբրամյանին և փորձել է սպանել Արծուր Գալստյանին։ Դա մեղադրանքի ձևակերպումից։ Նախ անդրադառնամ վրեժի շարժարի ձևակերպմանը։ Մինչև դեպքը Վալոջա Գրիգորյանը բացարձակապես չի ճանաչել և չի շփվել Գևորգ Հարությունյանի հետ։ Նրա հետ մինչև 23/09/2025 թվականը որևէ առիթ չի եղել հանդիպելու համար կամ մինչև 23/09/2025 թվականը այնպիսի իրավիճակ չի եղել, որ ինչ-որ հարցի հետ կապված Վալոջա Գրիգորյանը թեկուզ մեկ անգամ վիրավորած լինի Գևորգ Հարությունյանին, քանի որ, ինչպես նշեցի, չի ճանաչել նրան։ Այդ ձևակերպումը վերաբերում է ինքնաձիգին և ռազմամթերք հանցածով առնվազն 28 փամփուշտներին։ Սույն քննական գործի նախաքննության ընթացքում դեռևս 13/10/2025 թվականին քննիչը փորձագետից ստացել է եզրակացություն, որ ինքնաձիգի համարն է 11/56/620։ Արտադրման տարեթիվը 1981 թվական, սակայն տարօրինակ Ավելին, ըստ գործի նյութերի բարդ իրականացնող մարմինը նախաքննության ընթացքում ստացել է տեղեկատվություն այն մասին, որ նշված ինքնաձիգը ամրացված է եղել արծիվ 1 ջոկատին, սակայն ունենալով նախաքննություն կատարել բավականին ժամկետ, չի պարզել ինքնաձիգը ում վրա է հաշվառված եղել, ինչպես է հափշտակվել, ում կողմից է հափշտակվել, ով է ինքնաձիգի վրայի ջնջել թվերը և երկրային տրամադրել Գևորգ Հարությունյանին։ Պարզից է պարզել, որ եթե ջնջվածը չի ուզում ընդհատել, սակայն ֆորմատից դուրս չգանք։ Ես դուրս չեմ գալիս պատվարժան, ուղղակի ուզում եմ ասեմ ձևակ ինչի է համաձայն չի ուժող կողմը, ինչն է բերել այս կարծիքը, սակայն ձեր նշածը ըստ էության առարկայացվում է, փորձում եք առարկայացնել, իրական գործում առարկա եւ դեռևս չէ դրսորված բանջարում չգտնող ապացույցներով։ Դրա համար ավելի շատ ինքը նման է եզրափակիչ ելույթի կոնցեպտին։ Դրա համար շեղվենք մեր ընթացակարգից բացման խոսքանաբար այդ ամեն ինչը եզրափակիչ ելույթով ձեր դիրքորոշումը դիտարկում է սակայն բացման խոսքը այլ կողմ։ Լավ, անցնեմ ուրեմն հակեր ձևակերպել տան։ Հաջորդ ձևակերպումը որ կա մեղադրանքի որոշման մեջ, որ երբ համաձայն չի ուժող կողմը, հետևյալն է։ 2025 թվականի փետրվարի 5-ին Մերձավան գյուղում տեղ ունեցավ Գրիգոր Օհանյանի սպանության դեպքի արդիվ Վալոջա Գրիգորյանը ոչ ներկա է գտնվել, ոչ էլ առնչություն է ունեցել, ավելին այդ գործի նախաքննության ընթացքում նույնիսկ վկա չի հարցականում։ Անձը չի հարցականում, բայց որ այդ գործում մեղադրանք է առաջադրվել Պայքար Գրիգորյանը ևս 13 անձին։ Մենք նույնպես այդ գործում մասնակցում ենք։ Հետաքրքիր փաստ է արձանագրված, որ այդ մեղադրանքներում ոչ միտեղ չեք գտնի հետևյալ ձևակերպումը։ Մյուս կողմից Գրիգորյանի մասնակիցներ կամ ասենք կողմնակիցներ։ Այդպիսի ձևակերպում այդ գնացած քրեական գործում չկա։ Իսկ արդեն այս մեղադրանքի մեջը ի հայտ է գալիս դա։
Զարմանալի է, եթե այն գործի շրջանակներում ոչ մի տեղ չի արձակվում Վալոդյա Գրիգորյանը, ոչ մի անգամ նույնիսկ վկայել չի կանչվում, ընդդեմ չի գրվում Վալոդյա Գրիգորյանի կողմնակիցներ, չէ՞ որ այն ժամանակ է դա Գրիգորյանը հետևարինգի, հետևաբար գոնե գետ մեկ անգամ Վալոդյա իրականացնում ալը պետք է կանչած։ Պատվարժան դատարան Բացի այդ դատարանի ուշադրությունը նրավիրում այն հանգամանքի վրա, որ մեղադրյալ Գևորգ Հարությունյանը նախաքննության ընթացքում ցուցմունք է տվել եւ հայտնել, որ նախկինում չի ճանաչել Կարեն Աբրամյանին։ Ես այդտեղ ասում եմ զուտ փաստ է ինչ որ կա։ Եթե մեղադրյալ Գևորգ Հարությունյանը 3 ամսի սպանելու դիտավորություն է ունեցել, ապա հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին որոշման պետք է նշվել նաեւ այլ անձանց կյանքի համար վտանգավոր եղանակով սպանություն, անաստող հանգամանքի մասին եւ առավել պետք է որակել Հայաստանի Հանրապետության առաջին մասը։ Հաջորդ բոլորիս քաչ հայտնի է, գիտենք, որ Վալոդյա Գրիգորյանը հանդիսացել է Միասնություն դաշինքի առաջին համարը եւ 2020 թվականի մարտի 30-ին հաղթել է Փարաքարի խոշորացված համայնքի ընտրություններում Քաղաքացիական պայմանագրի կուսակցության կողմից առաջադրված 3 տեխնատուներին եւ տեխնատներից մեկը հանդիսացել է այդ ժամանակ գործող Մերձարան համայնքի վարչական համայնքի ղեկավար Մհեր Ախտոյանը, Օսույն քրեական գործով կասկածում է որպես ենթադրյալ հանցանքի կատարման կազմակերպիչ, քանի որ սա ասում է զուտ քրեական բարույթի նյութերից։ 2025 թվականի փետրվարի 5-ից հետո, դեպքից հետո հայտարարել է Վալոդի գլուխը ուտելու են։ Սա տեսաձայնագրված է։ Եղել եւ իրականացման ունեցել այդ տեսանյութությունը։ Բացի այդ, քրեական գործում արկա է նաեւ բացից ստացված տեղեկատվություն, Պատվարժան դատարան Գևորգ Հարությունյանի նախաքննության ընթացքում այդ ցուցմունքները, քանի որ ասեցի, որոշակի անդրադարձ չկատարեն, ակնհայտ է, որ Վալոդյա Գրիգորյանը փաստացի իրականացել է քաղաքական գործունեություն։ Անկախ այն հանգամանքից նրա կարծիքը հարկադրվել է պետության քաղաքականությանը, թե ոչ։ Նա Միասնություն դաշինքի առաջին համարն է եղել ու հաղթել է այդ ընտրությունները։ Նման պայմաններում դժոխք կողմը գտնում է, որ Գևորգ Հարությունյանը պետք է մեղադրանք առաջադրել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով, որպես քաղաքական գործունեություն իրականացնող անձի սպանություն։ Մեղադրանքի որոշման մեջ հաջորդ ձևակերպումները, որ տրվել է, որ ակա 74 ինքնազիգի ու 545 մմ տրամաչափի ռազմամթերք կանցածող ցամփուշների վերաբերյալ ակնհայտ է, որ պատվարժան դատարան Գևորգ Հարությունյանը առանց նախապատրաստական աշխատանքների միայնակ չէր կարող կատարել այս ռեշավոր հանցագործությունը, քանի որ ինքնազիգի մետաղական տուփի մետաղական լարից հայտնաբերված գնահատան ըստ փորձագետի եզրակացության չի պատկանել Գևորգ Հարությունյանին, այն թողնվել է այլ անձի կողմից պատվարժան դատարան։ Նման պայմաններում ես գտնում եմ ուժող կողմներ մենք գտնում ենք, որ Գևորգ Հարությունյանը պետք է մեղադրանք առաջադրել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի 2-րդ մասի 8-րդ կետով մի խումբ անձանց կողմից կատարված սպանություն։ Պատվարժան դատարան մնացած մասով այս պահի դրությամբ ես դիրքորոշումը էլ չեմ ուզում շարունակել արտահայտել այս պահի դրությամբ, քանի որ հիմնական դատավարությունների ժամանակ բազմաթիվ հարցեր կան, որոնք որ կբարձրաձայնվեն հրապարակային դատաքննության ժամանակ եւ եղայտ կան այնպիսի էական հանգամանքներ, որոնք իմ կարծիքով դատարանի ուշադրությունը կհրավիրի այդ փաստերի վրա։